Ըստ հավաստի աղբյուրների ապացուցված է, թե ինչպես կարելի է կնոջը հասցնել խելագարության։ Պետք է նրան տալ շատ-շատ գումար և փակել բոլոր շորերի և կոշիկների խանութները։ Ոնց նայում ենք, Դարվինը հաստատ սխալվում էր։ Տվյալ պահին շպիլկաներն էին չորանում։ Ցանկացած վարորդի ամենացանկալի երազանքը։ Սովորաբար, երբ տղամարդը տեսնում է փողոցով անցնող գեղեցիկ կնոջը, կամա թե ակամա շրջվում և հայացքով հետևում է նրան։ Ասեմ ձեզ, որ նման բան լինում է նաև դելֆինների մոտ։ Ուղղակի տվյալ պարագայում գեղեցիկ կանանց փոխարինում են սկյուռիկները։ Բան այն է, որ տղամարդկանց դեպքում դա գոնե հասկանալի է, բայց թե դելֆինները այդ պահին ինչ են մտածում, այ դա արդեն անհայտ է։ Հազարինարտասներկու թվականին Ատլանտիկ օվկիանոսում բախվելով այսբերգին խորտակվեց այն ժամանակաշրջանի ամենամեծ շոգենավը՝ Տիտանիկը։ Իսկ ինչպես այս ամենը կլիներ, եթե օրինակ Տիտանիկը խորտակվեր մեր օրերում։ Կարծում եմ, պատկերը շատ ուրիշ կլիներ, և այսպես մեր օրեր Տիտանիկը խորտակվում են։